Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ընդունել է Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգի հայաշատ Գլենդել քաղաքի քաղաքապետ Զարե Սինանյանին։ Հայաստանում տեղի ունեցած քաղաքական գործընթացների ընթացքում մեծ աջակցություն ցուցաբերեցին Լոս Անջելեսի ու Գլենդելի մեր հայրենակիցները, ասաց վարչապետը։ Նա հույս հայտնեց, որ հետհեղափոխական շրջանում այդ աջակցությունն իր բովանդակությամբ կլինի ներառական։ Այդ աջակցությունը, որը իր բովանդակությամբ կլինի ներառական և ոչ թե պասիվ աջակցություն կշարունակվի, և իսկապես շատ ուրախ ենք, որ դուք այսպիսի ամուր կապերով կապված եք Երևանի հետ, և համոզված եմ, որ այդ կապերը միշտ էլ շատ ամուր են եղել, ես գիտեմ, և առաջիկայում շատ ավելի կամենան։ Զարեհ Սինանյանը իր հերթին նշել է, որ հայ համայնքի ոգևորությունը շատ մեծ է տեղի ունեցած հեղափոխությունից։ Գլենդելի հայ համայնքը ոգևորված է նոր իրավիճակի, լեգիտիմ կառավարության առկայության և այլ հանգամանքների համար։ Գլենդելի հայկական համայնքի մոտ ոգևորությունը շատ մեծ է, կապված հեղափոխության և նոր իրավիճակի, լեգիտիմ կառավարության առկայության հետ, և իրոք մեր բնակիչները հայազգի անհամբեր սպասում են այն հնարավորություններին, որոնք արդեն կան Հայաստանի և մեր Սփյուռքի այդ հատվածի միջև դրական, կոնստրուկտիվ, առկայական, այսպես շոշափելի զարգացումների ուղղությամբ։ Զրուցակիցները կարևորել են այնպիսի ծրագրերի իրականացումը, որոնք կնպաստեն հայրենադարձության ապահովմանն ու Սփյուռքում հայապահպանությանը։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Երևան։ Ամենաարդյունավետ ձևերը և կարողանանք լավագույն արդյունքներ ապահովել։